Արցախից բռնի տեղահանված կարիքավոր ընտանիքներին մինչև տարեվերջ լրացուցիչ հրատապ սոցիալական աջակցություն կտրվի։ Կառավարությունը 3 ընդունեց որոշումը։ Կարիքավոր են համարվելու այն ընտանիքները, որոնց ամսական եկամտի չափը մեկ անդամի հաշվարկով ցածր է 55,000 դրամից։ Աջակցության չափը ընտանիքի համար կլինի 40,000 դրամ եւ 10,000 դրամ ընտանիքի յուրաքանչյուր անդամին սկսած երկրորդից։ Որոշում ունի իր տրամաբանությունը, որ իր չափորոշիչները, այսպես ասեմ, բացառող գործոնները, օրինակ պետության հովանավորության ներքո գտնվող ընտանիքները չեն օգտվել այս աջակցությունից, կարող են նաև փակագծերը բացել, ովքեր են սոցիալական պաշտպանության հաստատություններում գտնվող անձինք, մանկատներ, հյուրանոցներ, որովհետև իրենք լրացուցիչ աջակցություն ստանալու խնդիր չունեն, քանի որ գտնում են պետության հոգատության ներքո։ Կառավարությունը մինչև այս նոր ծրագրի մասին հայտարարել է ապրիլի 1-ից դադարեցրել էր բնակվարձի փոխհատուցման 40 գումարած 10 ծրագիրը։ Այս որոշումը դժգոհությունների առիթ էր տվել արցախցիների շրջանում։ Մարտի 29-ին Ազատության հրապարակում անցկացված հանրահավաքի ժամանակ Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհուրդը 12 կետից բաղկացած պահանջագիր ներկայացրեց կառավարությանը եւ 2 շաբաթ ժամանակ տվեց աջակցման ծրագրի դադարեցման որոշումը վերանայելու համար։ Նաև վրան տեղադրվեց ամենօրյա իրազեկումներ իրականացնելու նպատակով։ Ֆակտոր TV-ն այսօր այցելեց հրապարակ պարզելու, ինչ կարծիքի են ակցիայի մասնակիցները նոր ծրագրի մասին։ Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհրդի անդամ Սաիդ Ապողոսյանն ասաց, իրենք կառավարությանն առաջարկել էին սոցիալական ծրագրերը որոշ ժամանակով հետաձգել եւ փոխարենը բնակարանային ծրագիրն ընդլայնել։ Այն որ դեռ մարդիկ ստանում էին 40+10, ու էլի մարդիկ գտնվում են կարիքի մեջ, ու հիմա էլ եթե դա դառնում է մեկ ընտանիքի անդամը ստանում է 40,000, մյուս անդամները 10,000, դա անընդունել է եւ մեզ համար անհասկանալի։ Դուք ոնց եք պատկերացնում, եթե մարդը 250,000 վարձի գումար է տալիս, էլեկտրաէներգիան, կոմունալ եւ բալիկներ ունի, ոնց է անընդունելի է այս առաջարկած տարբերակները մեզ համար։ Ինչպես աշխատանքի վարձատրությանն ուղղված միջոցները, այնպես էլ կենսաթոշակներն ու ամենամսյա պարբերականությամբ ստացվող նպաստները այս ծրագրի շրջանակում համարվելու են եկամուտ։ Այս մասին այսօր տեղեկացրեց Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության Ժողովրդագրության եւ ընտանիքի սոցիալական երաշխիքների վարչության պետ Արտակ Հարությունյանը։ Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհրդի անդամի խոսքով կառավարությունը չունի պատկերացում, թե ինչպես է աշխատելու այս ծրագիրը։ Եթե ստանում է ընտանիքի բալիկ մինչև 2 տարեկան է, դա 31,600 դրամ է, եւ եթե թոշակ է ստանում ունենան մեկ պապիկ մինիմում 50,000 դրամ, դա կազմում է 70 կամ 81,600 դրամ։ Այդ գումարով հնարավոր է ընտանիքը գոյատևի։ Ոչ, մենք ընտանիքներ ունենք, օրինակ այրվածների ընտանիք, ովքեր որ մինչ այսօր կարգավիճակ չունեն ու իրենց մասին չենք խոսում մենք։ Իրենց մոտ ավելի ծանր է լինել, որովհետև ընտանիք ունենք, որ 2 տղամարդիկ չկան, այրվել են։ Այնտեղ մնում են կանայք, ում բալիկները 2, 3, 4 տարեկան են, այսինքն այդ նպաստով ոնց կարող եմ 2 հոգի ստանալ այդ գումարը եւ գոյատևել։ Մինչև այս տարվա ապրիլ բռնի տեղահանվածները ստանում էին 50,000 դրամ։ Ապրիլից աջակցությունը միայն անչափահասները, ուսանողները, թոշակառուները, կերակրողին կորցրածները եւ առաջին ու երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցողները պետք է ստանան։ Սակայն ոչ թե 50,000, այլ 40,000 դրամ։ Իսկ հուլիսից արդեն աջակցման գումարը 30,000 կդառնա։ Իսկ ինչ խնդիր է լուծում կառավարության այս նոր ծրագիրը։ Տված աջակցությունը չպետք է գերազանցի այն գումարը, որը տրվում է կստանա անձը աշխատելու դեպքում։ Այս սկզբունքը միշտ պահպանվում է, եթե բարձր լիներ, շատ բարձր լիներ այս աջակցության գումարի չափը, դա կարելի էր ինչ-որ տեղ համեմատել նույնիսկ նվազագույն աշխատավարձի հետ։ Իսկ հիմա եկեք պատկերացնենք անձը ընտրություն ունի կատարելու ստանալ այս աջակցության գումարը, թե աշխատել։ Աշխատելը բոլոր դեպքերում ավելի շահագրգռված են լինելու մեր։ Նախատեսվում է աջակցություն տրամադրել մոտ 3000 ընտանիքի, սակայն սրանք դեռ մոտավոր հաշվարկներ են։ Կառավարությունը չունի հստակ շահառուների թվի մասին պատկերացում։ Եվ մինչ պետությունը պատրաստվում է ապրիլի 22-ից ընդունել աջակցման նոր ծրագրի դիմումները, Արցախի իրավունքների պաշտպանության խորհրդից ասում են, ընդունելի չէ կառավարության այս մոտեցումը եւ առաջիկայում պատրաստվում են նոր հանրահավաքի։